Կարգ, այս մարդ հետո մշակեց նաև այդ կատապուլտ կոչվածները, այս մարդ հետո մշակեց այդ տիեզերական այդ կապսուլները, որ հետ էին գալիս, այդ տիեզերագնացները գալիս էին, բարեհաջող հասնում էին, այս մարդը Խաչիկյան Ռուբենն է։ Հոբ համակարգն ու այդ բեսպիլոտնիկ կոչվածը ձեր այդ մերձավոր հարևանի լեզվով ասած, գնացել եք, ուզում եք, առնեք, որտեղից ուզում եք, առանց հասկանալու, որ ախր դուք եք տվել սա այդ մարդկան։ Այնտեղ դրսում մի քանի հայ մեռնում էին, այստեղ հայերը նորից փոխում էին իրար։ Մենք Գաբրիել Նորատունկյան ունենք երիտթուրքերի կառավարության արտաքին գործերի նախարարը։ Այ բութ, պատմությունը քանի անգամ մեզ պետք է ապացուցի, որ ինչ ուզում ես հանի, ինչ ուզում ես փոխի, մեկը մորթելու են։ Բա ձեզ ով պիտի դատի դրա համար։ Դուք այդ խաղաղության պայմանագիրը ստորագրում եք սատանայի հետ։ Պետությունը կորցնում են այն ժամանակ, երբ որ մանկապարտեզի տեղում կազինո է կառուցում, օրինակ։ Եթե դուք հազարամյակների թռիչքով ուզում եք ապրել, ոչ թե չմեռնել, մանկապարտեզներ կառուցում։ ԵԽՊ-ին книжки надо больше читать։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր և անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1։ Full Learning՝ ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Եթե ուզում եք հենց մեր միջոցով բացահայտեք հետաքրքիր մարդկանց ու տաղանդավոր երեխաների, ապա միացեք մեր Patreon-ին ամսական ընդամենը 5 դոլարով։ Բարև ձեզ, սա Life Armenia YouTube-յան ալիքն է, որի հյուրն այսօր գրող, դրամատուրգ Էդուարդ Մանվելյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մանվելյան, շնորհակալություն, բարով եք եկել։ Սիրով, սիրով։ Հասել ենք այն օրվան, որ Հայաստանի իշխանությունները բացահայտ անում են այն, ինչ պահանջում է իրենցից Ադրբեջանի կամ Թուրքիայի ղեկավարը, հա։ Անկախության հռչակագիր հղում չարվի սահմանադրության մեջ, չգիտեմ, խորհրդանիշերի վերացում եւ այլն եւ այլն։ Չեմ ասում քաղաքական վերլուծություն արեք, բայց մենք այդքան տկար ենք, մեր հայկական ազգի, հայ ազգի ներուժը այդքան տկար է, թե տենց այսօր Վարդան Պետրոսյանը կասեր բրակ ենք տվել, բրակներն եկել են իշխանության։ Համեցեք։ Ուրեմն ամենասկզբում ասեմ, որ մանիպուլյացիաների մի գերադրական աստիճան գոյություն ունի, հա, եւ հոգեբանության մեջ, եւ քաղաքականության մեջ հասարակության այն թույլ տեղերը, երբ որ գտնում են, հենց այնպես չի լինում ոչինչ, մի օրվա մեջ ոչինչ չի լինում։ Տարիներ, տասնամյակներ, նույնիսկ հարյուրամյակներ, հա, նախապատրաստական հասկանալու համար այս հասարակության, ժողովրդի, չեմ ուզում ազգ ասել, որովհետև ազգը մի քիչ ավելի են բարձր տեսակը, դրան չեն կպնում, հա, քիչ, շատ քիչ, 2-3% կամ 4% թվերի հետ չխաղան, բայց բերում են տասնամյակներով այդ մանիպուլյացիաների հաշվին, բերում են, հասցնում են մի մակարդակի, որտեղ փրկիչը արդեն դառնում է խիստ կարևոր։ Մինչև փրկիչ ունենալը, հա, մարդու դեմքով իհարկե, հասարակությանը բերում են, համոզում են, բերում են տասնամյակների ընթացքում են, սա արվում է կրթական համակարգի տոտալ պարալիչով։ Այսինքն կրթական համակարգը տոտալ պարալիչ, մանկապարտեզից սկսում են, դաստիարակությունը չկա, կրթությունը չկա, տառաճանաչության մասին չի խոսքը։ Այսինքն ինչ սերմանել ենթագիտակցության մեջ, որ ժամանակի հետ կարողանաս աշխատել այս հասարակության հետ, երբ որ գա հասնի պարագան, ինքը հասկանա, որ ինքը ունի մի թշնամի, որից ինքը թույլ է, որից ինքը սարսափում է, որից ինքը վախենում է, որին ինքը չի կարող հաղթել, եւ սրա համար պետք է իր եւ թշնամու միջեւ միջնորդ, եւ այդ միջնորդը հանդես է գալիս որպես փրկիչ։ Ուրեմն ինչ են անում, բերում են մանիպուլյացիաների հաշվին, հասցնում են հասարակությանը մի աստիճանի, որտեղ ենթագիտակցաբար համոզում են, որ դու գտնվում ես շատ վատ վիճակում եւ դու ինքը դրանից դուրս գալ չես կարող, քեզ պետք է փրկիչ։ Այստեղ գալիս է փրկիչը։ Իհարկե փրկիչը այստեղ ավելի շուտ կործանիչ է, քան փրկիչ, խնդիրը անհատի մեջ չի, խնդիրը այդ տասնամյակների կամ հարյուրամյակների աշխատանքի մեջ է, ինչպես են վերել հասցրել։ Կա եւս մի մեծ մանիպուլյացիա, Արտակ ջան, որ հասարակության պատմությունն է այդպես գրվել։ Դուք ցանկացած երկիր, ցանկացած ժողովրդի պատմություն, համաշխարհային պատմություն, եթե բացենք, ասենք զորավոր գործեր արածների անունները դարձրել են այսպես գերադրական աստիճանի, հա, հերոսներ, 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 ինչի համար են հերոսները, գիտես։ Հերոսներին բերում են, շարում են հասարակության առջև, անընդհատ սնում են, պատմությունը տալիս են հերոս, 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 հերոս։ Հասարակությունը սկսում է հասկանալ, որ ինքը հերոսների կարիք ունի։ Ինքը սկսում է մտածել, որ ինքը առանց այդ հերոսների ոչինչ է։ Որովհետև մանիպուլյացիայի երկրորդ տեսակը դու պիտի հասարակությանը կարողանաս համոզել, սա մեծ չակերտավոր իհարկե, բայց վարպետություն է պահանջում, դու պիտի հասարակությանը կարողանաս վստահեցնել, որ դժբախտությունների մեջ մեղավոր է հենց ինքը։ Նու այդ մի քիչ կռիսություն է, բայց հերոս ունենալու մեջ վատ բան կա, պարոն Մանուկյան։ Ես չասեցի վատ բան կա։ Երբ որ բացարձակ վատ բան չկա, ես վատ իմաստով չեմ ասում, երբ որ կան հերոսները, եւ դու հասարակությանը համոզում ես, որ ինքը մեղավոր է իր դժբախտությունների մեջ, հասարակությունը մնում է այն կարգավիճակում, որ ինքը առանց հերոսների առաջ գնալ չի կարող։ Այսինքն զարգացումը դու կտրում ես մեջտեղից, մանկապարտեզից կտրում ես, դպրոցից կտրում ես, բուհերից արդեն չեմ խոսում։ Խորացնում ենք անհատապաշտությունը։ Լճացնում ես, այո, լճացնում ես, ասում ես, տես, դու այս կարգավիճակում ես, դու ունես թշնամի, որին հաղթել չես կարող, հա։ Դու ունես, չգիտեմ, ինքնագնահատականի խնդիր, դու այսպես, դու այսպես, դու այսպես, դու ունես հերոսներ, որոնց կարիքը ունես անպայման, հա, չգիտեմ, Մեհերի դուռը ծեծենք, էս անենք, այնք, այսինքն հիմա հազարամյակներով այս ժողովուրդը դեռևս պատմության մեջ պիտի գրեն Մեհեր դուրս արի, Մեհեր դուրս արի, Մեհեր դուրս արի, այսինքն ենթագիտակցաբար այս ժողովրդին համոզում են, որ մինչև Մեհերը դուրս չգա, որևէ հարց չի լուծվի։ Սա նշանակում է, որ Մեհերը Մեհերով, հա, մեր, չգիտեմ, էպոսն էպոսով, բայց հասարակությանը համոզել են, որ դու ինքդ քեզնով ոչինչ փոխել չես կարող։ Սա արվում է։ Մի քիչ չեք բանանում, տենց չափազանցնում։ Չէ, սա արվում է տոտալ կրթական համակարգի պարալիչով, Արտակ ջան, այսինքն հասարակությունն ինքն իրենից ոչինչ է, ոչինչը համոզել են ամենայն դեպս։ Ոչինչը ոչ թե իմաստով որ ոչինչ փոխել չի կարող, բայց պետք է ընտրի մեկին, պետք է ընտրի հերոսներին, որ իրեն տանեն առաջ։ Այսինքն սա քաղաքական մանիպուլյացիա է։ Քաղաքականության մեջ սա միշտ աշխատող մանիպուլյացիա է, այսինքն հասարակության ինտելեկտուալ շեմը նվազեցնել, շատ նվազեցնել։ Ռաբզի աստիճանի, չգիտեմ, սերիալների աստիճանի, չգիտեմ ինչի, ասենք այդ կենցաղային Դորջարնիվեկի աստիճանի, չգիտեմ ինչերի, հա, բերել հասցնել մի մակարդակի ու հասցնել, որ տես թշնամին եկավ, թշնամին գալիս է, թշնամին էստեղ, դու ունես հերոսների, Գարեգին Նժդեհ, չգիտեմ, Վարդան Մամիկոնյան, այսպես, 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 ու հասարակություն մտածում, ասում են, լավ, բա Գարեգին Նժդեհը չկա, Վարդան Մամիկոնյանը չկա, չգիտեմ, նա չկա, նա չկա, բայց պատմությունը մեզ անընդհատ սովորեցրել է, որ մենք առանց հերոսների սա առաջ չենք գնում։ Այսինքն այդ պատմության միջից հանենք հերոսներին, հասկանանք, տեսնենք մեր պատմությունը ոնց է գնում, այսինքն հասարակությունը, որ ինքը իրենով պիտի առաջնորդի, հասարակությունն է, չէ՞, դա հերոսներ ծնում, հասարակությունն է։ Հա, բայց կներեք, էլի իլերում են ձեր ասացի, չէ՞ որ մարդկության պատմության հենց առաջամարտիկները կամ շոգեքարշները, հա, լոկոմոտիվները, հենց այդ անհատներն են։ Մենք մարդկության պատմությունը, համաշխարհային պատմությունը հիշում ենք անհատներով։ Ոչ մեկ չի հիշում մակեդոնացու ժամանակ ինչ հասարակություն էր։ Հիշում են մակեդոնացուն, դարեհներին, չգիտեմ, նժդեհներին, անդրանիկներին, լուսավորիչներին ու չինգիսխաններին։ Տեսեք, տարբեր հիմա դուք էլ անհատներին եք ուսումնասիրում ու նրանց միջոցով նրանց պատմության վեր եք հանում մի ամբողջ հասարակության վերելք, չէ՞, ասենք այս կամ այն պետության մեջ հայի դերը։ Ես երևի թե շատ ալեգորիկ ստացվեց, հա, փորձեմ մի երկու նախադասությամբ այսպես Կներեք, որտեւ հասարակությունը ինքը իրենով էպոս չի գրում, պարոն Մանվելյան։ Հասարակությունը չի գրում, բայց էպոսի հերոսները հասարակության միջից են։ Հասարակությունն է, չէ՞։ Հա, հավաքական կերպարներ են, այո։ Հավաքական կերպար, ինչպես Մեհերն է հավաքական կերպար, այնքան էլ չորս իշխանությունների չորս ղեկավարներն են հավաքական կերպար, սրանք էլ են հավաքական կերպար։ Հիմա բերում են, հասցնում են այն աստիճանի, Արտակ ջան, որ Նապոլեոն, Չինգիսխան, չգիտեմ, անուններ են տալի։ Իհարկե, կան մարդիկ, դրանց հաշվին պատմություն է գրվել, մենք բոլորս գիտենք, բայց ֆրանսիացիներին Նապոլեոնը չի մնացել պատի վրայի նկար, հասկանում ես։ Նապոլեոնը դարձել է պետության հիմնադիր։ Ֆրանսիացիները այսօր պարտական են այդ մարդուն։ Սահմանադրությունը գոնե պարտական է Նապոլեոնին, հա։ Իհարկե, ընթացքում, ասենք, այդ հղկումներով, փոփոխություններով, բայց Նապոլեոնը դրեց։ Հիմա մոնղոլները, չգիտեմ, հպարտանում են իրանց Բաթուխանով, Չինգիզխանով, չգիտեմ, բայց այս հերոսները սովորեցրել են հասարակությանը, որ դու ինքդ շարժիչ ուժն ես, որովհետև եթե հասարակությանը դնում ես մի կողմ, այդ հերոսն ինքն իրանով ինչ է։ Դե հա, իհարկե։ Մնում է ընդամենը անուն, որին ոչ մեկը չգիտի։ Օրինակ, մոնղոլը չի ճանաչում, ենթադրենք Գարեգին Նժդեհ ինչ է։ Մենք էլ չենք ճանաչում, ասենք հայերը չեն ճանաչում, այսինքն այդ հասարակությունն է շարժիչ ուժը։ Հիմա ինչպես անել, որ հասարակությունը միշտ մնա հերոսի սպասումով, այսինքն հասարակությունը ինքն իրենով չկարողանա առաջ գնալ։ Չմտածի։ Ասածիս իմաստը սա է, որ սա ինտելեկտուալ մակարդակը, դատողությունը, վերլուծությունը իջեցնել, հնարավորինս իջեցնել, որ ասեն ինչ անենք, ինչ անենք, ինչ անենք, այս հիմա որ կողմն այս բոլորը թվում է թե հասկանում են, չէ, ինչ է կատարվում, բայց մի տեսակ ասում են լեթարգիկ ինչ-որ քունայ չեն մեր վրա այսպես իրականում սա բերել են, հասցել են հենց այդ աստիճանի, որ ամեն մեկը սպասում է, որ մի տեղից մեկը պիտի դուրս գա իրենց առաջնորդ։ Բայց այդ առաջնորդները այսօր հիմա իրական առաջնորդներ եւ այստեղ ամեն քառակուսի մետրին գոնե մի հոգին, գոնե չգիտեմ ամեն քառակուսի մետրին չէ, բայց Հայաստանով մեկ գոնե մի 20, 30 կամ 1000 հոգի կհավաքես։ Բայց սրանք էլ ամենտեղ ամեն մեկը նստած։ Ես նկատի ունեմ ընդհանուր պարալիչը, այսպես ասած, սա քաղաքական մանիպուլյացիա է, որը աշխատում է Արտակ ջան։ Աֆրիկայում է սա աշխատել, սա աշխատել է Լատինական Ամերիկայում, հա, այսպես աշխատել են, հեղափոխություններ են արել մարդիկ։ Հետո մնացածը արդեն պրոպագանդան ինքներենով անում է։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր և անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1։ Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Հա, բայց այդ հասարակությունը միթե այդ աստիճանի քնած է կամ չի մտածում, որ բացահայտ մարդիկ ասում են, չէ, ուր են տանում։ Ասում են, չէ, ինչ պետք է անեն, ասում են, որ ժողովուրդ, եթե մի բան իրար եկանք, վсё, Ալիևը կջղայնանա, կհարձակվի։ Как будто 18 թվականը կամ 15 թվականը տենց չգիտեմ ինչ էր, էլի, ասենք, շների ու գելու գազանների շրջապատում չէինք։ Այդ նույն ռուսը չէր, կամ այդ նույն, ուղղակի մենք շատ հավատացյալ ժողովուրդ ենք, շատ միամիտ ժողովուրդ ենք։ Մենք հավատում ենք, որ Արնախում համիտներից հետո կրթված երի թուրքերը լավն էին։ Էլի Վարդան Պետրոսյանին այսօր շուշուտ ենք հիշում։ Ասում է, արա, դե սրանք ուրիշ թուրքեր են։ Սրանք երիտ կրթված թուրքեր են։ Եկան Համիդեն Բեթար ջարդեր, չէ՞։ Հետո ֆանտաստիկ սիրուն է ասում, էլի։ Լավ, ինչքան ենք խելքի գալու։ Հիմա էլ էլի տարում են ակնհայտ թրքացման։ Վերջում ասում է, գյա թուրքի լավը ո՞րն է։ Հա, հիմա այ մերձավոր։ Դու էլի տանում ես, ախր տանում ես էլի այնտեղ, որ էլի կոտորվենք։ Արտակ ջան, նորից գալու ենք գլոբալ թեմայով նայենք, բայց Ռուսը վատնա, ռուսին անենք, ռուսի բազան վերցրեք ստեղից եւ այլն։ Լավ, ռուսը գնաց, մյուսը ո՞րն է այլ ընտրանքը։ Այստեղ այլ ընտրանքի խնդիր չկա, այլ ընտրանքի խնդիր էլ չկա այստեղ։ Պարոն Մավիլյան, կա այլ ընտրանք, կամ ռուսն է, կամ թուրքն է։ Եկեք լոկալ տեղից դուրս գանք, հա, ես ընդհանրացնեմ ու ասեմ ինչի համար։ Հիմա մինչև 2020 թվականը նույն անուններն էին, չէ՞։ Այդ նույն անունները երբ որ մեզ տալիս են, ես ոչինչ չէր ասում այդ անունը, ասենք հանկարծ 2016-ին կամ 15-ին կամ 14-ին ասեին, ենթադրենք Ալիևի անունը տային, հայերը շատ հանգիստ, այ քեզ բան գալիս է, թող գա, կդիմավորենք, կճանապարհենք, սենց մեծ-մեծ, ասենք, սենց չէ, բայց ինչի մեծ-մեծ վաստակած ճանապարհ ունեին անցած, 30 տարիների այդ չագերտավոր ֆորան տրված էր, չէ՞։ Թողը տենց լինի։ Չէ, տրված էր։ Մենք չգիտեինք, 94-ից հետո մենք չգիտեինք, 30 տարի կլինի, թե 3 տարի կլինի։ Թող լինի, ուժեղին են ֆորա տալիս։ Գիտենք, բայց մենք գիտենք, որ զինադադար էր։ Այսինքն զինադադար էլ չէր, հրադադար էր։ Այսինքն ցանկացած պահի կարող էր հետ գալ այդ ամեն ինչը։ Մենք ոչ մեկը մեզ կապիտուլյացիա չէր ստորագրել, սպիտակ դրոշով չէին եկել մեր առաջ, հա, խաղաղության պայմանագրեր այսպես չէին ցրտնել այն ժամանակ։ Մենք գիտենք, որ էսի պիտի գա 30 տարին, հիմա կարող է մի տարի լինել, 2 տարի, բայց 30 տարի ձգվեց։ Եկավ 30 տարի հետո հանկարծ պարզվեց, որ իրադրությունը լրիվ այլ է։ Այսինքն նրանք եկան, Երեխեքին վերցրեցին, գնացին, չնայած պրոպագանդայի տեսակետից 2020-ին գոնե ասենք այդ պատերազմից մեզ հասավ, եւ սա նույնպես շատ խիստ վերահսկվում էր, ասենք, մեզ հասավ ամենավատ պրոպագանդան, այսինքն այն լավը չէր հասնում մեզ։ Հիմա սովետական միությունը ինչի հաշվին կարողացավ հաղթել։ Պրոպագանդան աշխատում էր, չէ՞։ Արտակ ջան, երրորդ Ռեյխը, երբ որ Հիտլերը եկավ իշխանության, առաջին համաշխարհային պատերազմից հետո այդ Վերսալյան պայմանագիր բանը, այսպես երրորդ Ռեյխը, նո, Գերմանիայի կայսրությունը, այսպես ասած, խայտառակ վիճակում էր։ Գինդենբուրգը, վերջին պրեզիդենտ, այսպես ասած, Գերմանիայի, ինքը խաղամոլ էր։ Ինքը մեծ պարտքեր ուներ, այդ ամրոցներ ուներ, ինչ ուներ, արդեն չգիտեմ, կռվել էր, իբր արդեն պարտքեր ուներ, հա, կարողացան սրանից օգտվել կամաց-կամաց, Գինդենբուրգը իշխանությունը թողեց Հիտլերին, պատկերացնում եք, Գինդենբուրգը հանգիստ ճանապարհը թողեց Հիտլերին, այդ կոպիտ ասած կամ ունեցածը ապահով տանելու, կամ ասենք այդ վերահաս փորձանքից փրկվելու համար, որ չասեին, ասենք, այսինքն անձնական շահ կար, անձնական նպատակ կար։ Ես չեմ ուզում համեմատել մեր օրյա հների հետ, ինչի թողեցին, ինչ էր պետք, ինչ թողեցին, ինչ տարան իրենց հետ կամ ինչից փրկվեցին, հա, երբ որ թողեցին այս ամեն ինչը գա մեր օրը, չգիտեին, գիտեին, չէ՞։ Ասենք միամտություն կլինի մտածել, որ չգիտեին ինչ պիտի լիներ, բայց թողեցին, ասեցին ոչինչ, չէ, այդպես չի։ Այս ամեն ինչը նախագծվում է, գծագրվում է, բերվում է ճշգրտությամբ, աշխատում է։ Բայց Գեբելսին գտավ Հիտլերը, ասեց պրոպագանդա։ Արտակ ոչ մի բան չունեին։ Գերմանական փողերը լցնում էին վառարանները, վառում էին, որ գոնե մի հատ, չգիտեմ, չայ խմեին։ Արժեք չուներ, կոպեկ չունեին, այդ ռեպարացիաները դրած առաջին աշխարհամարտից հետո, հա, այդ Վերսալյան այդ խայտառակ պայմանագիրը պրոպագանդայի հաշվին Գեբելսը կարողացավ գերմանացիներին համոզել, որ մենք արիացիներս, մենք գերմանացիներն էսպես, գերմանացիներն էսպես, գերմանացիները կանգնեցին ոտքի։ Հիմա մեր մոտ, ինձ այն օրը մեկն ասում էր, մեր առաջին ցեղասպանությունը եղել է 301 թվականին։ Մտածում ես, ասում ես, տես ոնց է աշխատում պրոպագանդան։ Ես ասում եմ, պրոպագանդան ոնց է աշխատում։ Այս լոկալ բաներից դուրս են գալիս, ասում եմ, ինչ ա եղել 301 թվականին, դե ասում է, տրտատ նայ լավ թուրն առավ ընկավ դռնե դուռ, վզները կտրեց, ասեց կամ քրիստոնյա է, կամ էսպես, կամ այնպես։ Ասեմ, ժողովուրդ, դուք տեղյակ եք, նացիոնալ սոցիալիստները կամ ինչպես դուք եք ասում նացիստները, ինչքան գրքեր վառեցին, Դոստոևսկիներ, Հյուգոներ, չգիտեմ, վառեցին, հա, ինտելեկտուալ այդ ամեն ինչը վառեցին։ Սուրբ Գիրքը վառեցին, են վառեցին, են վառեցին։ Գերմանիան քրիստոնյա երկիր չէ։ Անգլիացիները քրիստոնյա չէին, չգիտեմ, վերջապես դե վեր կացեք, գնացեք նորից Գերմանիայի վրա կռիվ կա։ Այդ երկու անգամ կապիտուլյացիա ստորագրած, այդ պրոպագանդան բերում են, ասում են, գիտես ինչ, սիրելի հայեր, բռնի ուժով իհարկե քրիստոնյա չեն դառնում, սա միանշանակ, այսինքն թուրը վերցնես դեմ տաս ասել քրիստոնեություն, դա ընտրություն է, մարդը կամ ընտրում է լինել քրիստոնյա, կամ չի լինում, չի ընտրում։ Քրիստոնյա կարող ես լինել մի երկրում, որտեղ քրիստոնեությունը պետական կրոն չէ, քրիստոնյա կարող ես չլինել մի երկրում, որտեղ քրիստոնեությունը պետական կրոն է։ Այսինքն սա մարդու անհատական ընտրությունն է, սա պետությունը չի որոշում, դու եկեղեցին չի որոշում դու քրիստոնյա ես թե չէ։ Մարդը ինքն է ընտրում, չէ, Արտակ ջան, դու ես ընտրում։ Հիմա դու կարող ես ընտրել, կարող ես չընտրել։ Այսինքն 301 թվականն էլ գալիս է, մտնում է այն հայկական ավանդական այդ իրենց իսկ բերանով դավանած այդ ֆոլկլորի մեջ արտը խախուտ մահանեն կարկուտ։ Այ ժողովուրդ ջան, ասում 301 թվականից առաջ պատմություն չեք ունեցել։ 2016 թվականից առաջ պատմություն չեք ունեցել, 2018-ից առաջ, 2020-ից առաջ դուք պատմություն չեք ունեցել։ Ախր դուք պատկերացում չունեք ինչ հերոսական կռիվ են տվել այս տղեկը 90-ական թվականներին ոչինչ չունենալով։ Ոչ զենք, ոչ հագուստ, ոչ սնունդ, ոչ կլուբնիկ են, որ պահել էիք, ուրախանում էիք, ասում եք ինչի վրա եք ուրախանում, ասում եք կլուբնիկ են ուտում։ Այ բալան կլուբնիկ չէ, չոր հաց էլ չեն կերել։ Մենք հացի մասին չէինք էլ մտածում, մեզ ամենաշատ ջուրն էր հետաքրքրում, որը չկար։ Օրերով հաց չէինք կերել, մեզ հետաքրքիր չէր, մենք ջուր էինք ուզում, այսինքն, բայց եկավ կլուբնիկի դար, եկավ սմարթֆոնի դարը, նկարենք ընկեր, ընկերուհի, չգիտեմ, հələ տեսեք սնարյադը գալիս է, այսպես նկարում են, ասում եմ, ժողովուրդ ջան։ Դե ես կարծեմ մի անգամ այստեղ խոսել ենք միասին այդ ամենագլխավոր երկու համակարգերի մասին, որը անմիջապես ապահովում էր այդ ֆիզիկական անվտանգությունը, հա, հոп համակարգը եւ այդ անօդաչուները, հա, այսպես ասած։ Հիմա եկել են այս, չգիտեմ, 4-րդ սերունդը, 5-րդ սերունդը, տարին մեկ էլ փոխում է այդ սերունդը, որ սերնդի պատերազմը, արդեն ես էլ չգիտեմ, Արծրուն է գիտի, հա։ Տեղական մեր Մաքիավելին այսպես բերեցին, ասում եմ, այ ժողովուրդ ջան, լավ, հոп համակարգ չունենք։ Անօդաչուները չունենք, այդ բեսպիլոտնի կոչվածները։ 2016 թվականին, եթե հիշում եք, այսպես տարածում էին նաև, որ սահմանը հսկում են կոնսերվի բանկեկով, ինչ որ շղկոց պիտի գար, ինչ պիտի գար, շունը պիտի հաչար, ինչ պիտի աներ։ Այս ամեն ինչը պրոպագանդա էր, Արտակ ջան, պրոպագանդա։ Բայց երբ որ ես սկսեցի խոսել այն պոտենցիալի մասին, որ դուք իրականում ստեղծել եք, բայց չունեք, դուք ստեղծել եք զորավոր մի բան, որը ձերը չի։ Ձերն է միայն այն ամենը, ինչը չունեք եւ փնտրում եք դրսում։ Այդ որ մի քիչ մանրամասնեք, նենց հակասական բան եք ասում, ստեղծել եք մի բան, որը ձերը չի։ Այսինքն, հոп համակարգը կլինի, չգիտեմ, անօդաչուն կլինի, կարծեմ խոսել ենք, բայց հիմա նորից կկրկնեմ, 1939 թվականի հոկտեմբերի 1 կամ 2, կարևոր չի օրը, համաշխարհային պատերազմը սկսվել է, Հիտլերը արդեն մտել է Լեհաստան, հա, 39 թվականի սեպտեմբերի 1-ին մտնում է Լեհաստան ու սկսվում է երկրորդ աշխարհամարտը։ 39 թվականի հոկտեմբերին Ստալինին զեկուցում են, ասում են, ընկեր Ստալին, այն ինչ որ պատվիրել էիր, այսպես կենցաղային եմ ասում, հա, արդեն պատրաստ է։ Ստալինը չի հավատում։ Ասում է ոնց։ Արդեն կա, ասում են, այո։ Ասում է անձամբ եմ գալու ստուգելու եւ նա ով, այսպես ասած, ստեղծել է դա, ինքն էլ պիտի փորձարկի։ Բերում են ինժեներին, ասում են դու ես ստեղծել տղա ջան, ասում այո, ասում է դե փորձարկի, տեսնեմ։ Այսինքն դու հասկանում ես, չէ՞, 39 թվական պատերազմը սկսվել է, Ստալինը ինչ որ բան է պատվիրել, ինչ որ մեկը վերակացել, ասում է ես արել եմ։ Հանկարծ ու հանկարծ չէր ստացվել այդ փորձարկումը, տնով, տեղով, ընտանիքով, այսպես 7 պորտով գնում էր կորեր, հա։ Բայց այս մարդը փորձարկում, Արտա, գիտես ինչ է փորձարկում։ Փորձարկում այն, որ 1939 թվականին Լենինգրադի օդանավակայաններից մեկից օդ է բարձրանում ռուսական ծանր ռմբակոծիչը, այն ժամանակների համար ծանր, հա, ես չգիտեմ որ մեկն է այն ժամանակների համար ծանր։ Ուրեմն մոտ 40-45 րոպե կատարում է պայմանական մարտական առաջադրանքը, որովհետև պատերազմը դեռ չէր ասել Սովետական Միություն, Սովետական Միությունում համոզված էին, որ Մոլոտով եւ Ռիբենտրոպ պակտը պիտի աշխատի, հա։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1։ Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Բարձրանում է օդ ծանր ռմբակոծիչը, կատարում է պայմանական առաջադրանքը մարտական եւ բարեհաջող վայրէջք է կատարում առանց օդաչուի։ 1939 թվականին։ Առաջին բեսպիլոտնիկը։ Փաստացի, ես չեմ ասի սա բեսպիլոտնիկ կոչված, բայց մարդը կարողացել էր մշակել այդ ինքնակառավարման համակարգ, այս մարդ հետո մշակեց նաև այդ կատապուլտ կոչվածները, այս մարդ հետո մշակեց այդ տիեզերական այդ կապսուլները, որ հետ էին գալիս, այդ տիեզերագնացները գալիս էին բարեհաջող հասնում էին, այս մարդը Չաչիկյան Ռուբենն էր։ Այս մարդու մասին, եթե դու հայերեն բացես, մի քանի տարբերակներ կան, այնտեղ կարծեմ նույնիսկ գրված էլ չի հայերենում, որ այս մարդը ինչ-որ առաջին անգամ այսպիսի բան է եղել, հա, որ 37 թվական հայերենում կարծեմ չկա։ Ես մեր առաջին գրքում, թե երկրորդ գրքում չեմ հիշում, այս բանը նրա մասին խոսել ենք, կամ նույն հոп համակարգը։ Ես երբ որ խոսում եմ սրա մասին, ես մարդկանց ասում եմ, այ ժողովուրդ ջան, դուք հոп համակարգն ու այդ բեսպիլոտնիկ կոչվածը ձեր այդ մերձավոր հարևանի լեզվով ասած, գնացել եք, ուզում եք, առնեք, որտեղից ուզում եք, առանց հասկանալու, որ ախր դուք եք տվել սա այդ մարդկանց։ Այսինքն դուք ստեղծել եք մի բան, որը ձերը չի։ Ինչ է մնացել ձեզ։ Ձեզ մնացել է այն ամենը, ինչ որ չունեք, ոչինչ չունեք։ Բայց կարծում եք մերը չի, թե մենք չգիտենք ախր, շատերը չգիտեն այդ մասին։ Դե հիմա երբ որ խոսում ես, Արտակ ջան, տես դարը ուր է հասել։ Ես չեմ կարծում մենք եզակի ենք, այսինքն կոնկրետ հայերի մասին է խոսքը, աշխարհում է այսպես, բայց մեր մարտահրավերներին նայելով Հոլանդիայի պաշտպանության նախարար կարող է լինել 27 տարեկան կին, օրինակ, կամ աղջիկ, նույնիսկ ինձ հետաքրքիր չէ, սա ոչինչով չի խանգարում Հոլանդիային։ Մարտահրավերների մասին է խոսքը։ Երբ որ դու նայում ես պետության առջև ծանրացած մարտահրավերներին, երբ որ դու նայում ես քո պատմությանը, որ դու ունեցել ես Բաբ Ալի, դու ունեցել ես, չգիտեմ, այսպես Բաբ Ալին, դա Սուլթան Համիդի նստավայրն էր, որտեղ հնչակները այսպես ցույց արեցին, ինչը հանգեցրեց Համիդյան բանը կոտորածներին 1895 թվականին։ Երբ որ դու նայում ես պատմության, երբ որ նայում ես քո հետ ինչպես են վարվել, երբ որ դու հետո նայում ես, ասում ես, ժողովուրդ, դուք նայում եք ձեր պատմության մեջ անդադ, Համիդը մեզ ջարդեց, հետո երի թուրքերն եկան, Վարդանի ասաց, սրանք ցիվիլ թուրքեր են, սրանք քաղաքակիրթ թուրքեր են, հետո Աթաթուրքն եկավ, Աթաթուրքը լրիվ ուրիշ թուրք էր, Աթաթուրքը նրանց հետ գործ չուներ, որովհետև երի թուրքերը տանուլ տվեցին առաջին աշխարհամարտում, երի թուրքերը խայտառակ եղան 18 թվականին, Արտակ ջան, մեր պետության համար ինչ կարևոր թիվ է, չէ՞, առաջին հանրապետության համար։ 1918 թվականին Հունաստանի Մուդրոս կղզում Անտանտի զորքերը արդեն այսպես հաղթանակն արդեն հասկանալի է, Թուրքիան ընդունել է իր պարտությունը, Թուրքիայի կառավարությունը, կարծեմ Էնվերի կառավարությունն է, կանչում են Մուդրոս, անգլիական նավում, այդ Մուդրոս կղզում ծովածոցում կայանած էր անգլիական նավը, կանչում են, ասում են արի ստորագրի։ Բերում են թուղթը, բացում են, ասում են Մուդրոսի պայմանագիրը նստի ստորագրի, շատ հանգիստ ստորագրում են թուրքերը, որովհետև տարբերակ չունեին, գիտես ինչ էր գրված Մուդրոսի պայմանագրում։ Երբ որ հայերը, Արևմտյան Հայաստանի հայերը, Օսմանյան կայսրության հայերը լսում են Մուդրոսի պայմանագրի կետերը եւ լսում են, որ երիտթուրքերի կառավարությունը ստորագրել է Մուդրոսի պայմանագիրը, ամեն տեղ 7 մատաղ էր արել երևի։ Փրկվեցին, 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 վերջ, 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 ինչ եք փրկվել էլի։ Անգլիացիներն եկան, թուրքերին էսպես արեցին։ Ինչ էին արել, Մուդրոսի պայմանագրում գրված էր, որ Կիլիկիայից զորքերը հանում ես դուրս, շատ նեղել էին այսպես Օսմանյան կայսրությանը եւ նույնիսկ ուլտիմատումներ կար, սա Վիլսոններից առաջ, Վիլսոնի մասին խոսք չկա, Վիլսոնները հետո էին։ 18 թվականի մասին է խոսքը։ Եվ եթե հանկարծ Թուրքիան չի կատարում այս Մուդրոսի պայմանագրի սկզբունքները, դաշնակիցները պարտավորվում են մտնել եւ ազատագրել, այսպես հայր ուրախացել են, ասում են, անգլիացիները կգան։ Դե մի հույս էր, մի բա ինչ անեին խեղճերը։ Սա խաղաղության ասում եք էլի 18 հետ ցեղասպանական այդ դաժանագույն շրջանը։ Արտակ ջան, թուրքերը ոչ միայն Կիլիկիայից չէ, թուրքերը ոչ միայն Կիլիկիայից դուրս չեկան։ Թուրքերը մի հատ էլ տեսանք ինչ արեցին։ Հետո եկավ Քեմալը, հայերը նորից սկսեցին փորձել, ասենք, Քեմալի հետ պայմանավորվել, լեզուն, այբուբենը ստեղծեցին, սա ստեղծեցին, այսպես արեցին, բառարաններ տվեցին, քերականություն, ուղղագրություն, ամեն առաջին պրոֆեսորներ, առաջին գիտնականներ, ասա արդեն մեր երրորդ գրքում, ճանապարհ դեպի գրքում ենք մանրամասն խոսել ենք, ինչեր արեցին հայերը Համիդյան կառավարության շրջանում, երբ որ Համիդը արդեն որոշել էր, որ պիտի հայերին ծեծ ու ջարդ անի։ Ամբողջ բանկային համակարգը, ամբողջ առողջապահական համակարգը։ Արտակ, այդ սուլթանական այդ գանձապետարանը երեք հայր վրա-վրա փոխում էին իրենց։ Այնտեղ դրսում մի քանի հայ մեռնում էին, այստեղ հայերը նորից փոխում էին իրար։ Մենք Գաբրիել Նորատունկյան ունենք երիտթուրքերի կառավարության արտաքին գործերի նախարարը։ Երիտթուրքերի կառավարության, հետո այս մարդը երբ որ հասկացավ, որը որից հետո էր, հետո ինքը արդեն դեմ գնաց երիտթուրքերի, բայց ինչ կարող էր անել, այնտեղից թողեց փախավ Եվրոպաները, ոչինչ չկարողացավ անել։ Հետո եկավ արդեն երկրորդ աշխարհամարտը, եկավ 38 թվականը, այստեղ ամենախայտառակ այս, ես ինչից եմ ամենաշատ, այսպես, չգիտեմ ճիշտ բառը ոնց ասեմ, այսպես ջղայնանալու մասին չի խոսքը, ես որ մտածում ես, լավ է, ժողովուրդը պատմություն չգիտի։ Քանի խաղաղության պայմանագրեր բերենք, շեշտենք, ցույց տանք պատմության մեջ, որ խաղաղության պայման ստիպողաբար փորձել են մեկին, ասենք, ասել դու խաղաղության պայմանագիր ստորագրի, վերջում շուռ է եկել հենց այդ մարդու գլխին։ Այսպես երբ որ Հիտլերը Ավստրիան վերցրեց, գնաց, չգիտեմ, այսպես Եվրոպայի կեսը արդեն սկսեցին վախենալ, անգլիացիները մտածեցին, այ քեզ բան, Հիտլերը շատ լավ պոտենցիալ, այսպես ասած, զենք է ուղղելու դեպի Սովետական Միություն։ Եթե կարողանանք Հիտլերը ճիշտ պայմանավորվել, Հիտլերին կուղղորդենք Սովետական Միություն։ Սովետական Միությունը մտածում են, եթե կարողանանք Հիտլերի պոտենցիալը ճիշտ օգտագործել, Հիտլերին կուղղորդենք Եվրոպայի դեմ, Անգլիայի վերջը կտա, այնի կտա, այնի կտա, այնի կտա, այնի կտա, այնի կտա։ Հիտլերը երկուսի հետ էլ ստորագրեց խաղաղության պայմանագիր։ 38 թվականի Մյունխենի պայմանագիրը ստորագրեցին Նևիլ Չեմբերլենի հետ, հա, Էդուարդ Դալադիեն Ֆրանսիայից, Մուսոլինին, որ վարչապետն էր Իտալիայի, Մուսոլինին, Հիտլերն ասում էր Մուսոլինին իմ ուսուցիչն է, այսինքն որպես նացիստ Մուսոլինին դե Հիտլերին արդեն վարպետ էր, էլի, այսպես Հիտլերը երեխա էր դեռ այն ժամանակ, էլի։ Հիտլերը, Մուսոլինի, տես ովքեր են ստորագրում սա։ Չեմբերլենը եւ Դալադիեն, Ֆրանսիան եւ Անգլիան ստորագրում են Մյունխենյան պայմանագիրը, բայց այս Մյունխենյան պայմանագրով Չեխոսլովակիային մեղմ ասած, շատ մեղմ ասած, փուռը տվեցին, ասացին կեր։ Հիտլերին տվեցին, ասացին կեր ախպերս։ Երբ որ գնաց սովետական միության կողմ, այնտեղից Մոլոտով-Ռիբենտրոպ պակտը դրեցին, ստորագրեցին, Ստալինն ասաց չենք հարձակվում։ Ճապոնիայի հետ գնաց ստորագրեց Ստալինը, որ մենք իրար չենք խփում, են երեխա ժամանակները հիշում եմ, որ մեր Բաքում կռիվ էինք անում այն սովետական ժամանակ դպրոցի տարիներին շղթաներով, չգիտեմ, այն այսպես ռուգատկեք էինք ասում, ասենց ամեն մեկս ինչ ունենք, երեխա կռիվ էինք անում, իջնում էինք բակ, ասենք կողքի շենք հետ, մեկ էլ տեսնում ենք այն կողքի շենքից մեկ ընկերներ կան, էլի մեջները, ասենք։ Այն որ արդեն պիտի սկսեր այդ կռիվը, շատ համով կռիվներ էր, ճիշտ է, ջարդում էինք իրար, բայց համով կռիվներ էր, հա։ Մեկ էլ այսպես մոտենում ենք այն մեկի ականջին, ով որ մեզ շատ մոտ է, ես քեզ չեմ խփի, մեկ էլ ինձ մեկ գալիս ասում ես քեզ չեմ խփի, այսինքն ուշադիր եղի, որ ինձ չխփես, էլի այնտեղում կխփես, ինչ կան, այս կերպ ստորագրեցին։ Մյունխենյան պայմանագիրը ստորագրեցին, հետո Մոլոտով-Ռիբենտրոպ, այս ամեն ինչը շուռ եկավ եւ սովետական միության վրա հարձակվեց եւ Անգլիայի վրա հարձակվեց։ Երբ որ եկավ Նյուրնբերգյան դատավարության ժամանակ, նացիստ համար 2-ը, գլխավոր նացիստ Հիտլերից հետո Գյորինգը, հա, ասեց, տղեկ, ոչ, ես չոր ասես կենցաղային լեզվով եմ ասում, որովհետև չեմ սիրում էլ այդ, ասեց, տղեկ, եթե սենց անկեղծ մթնոլորտ է, եկեք մի բան էլ ես ասեմ, էլի, թույլ կտաք, մեկը վաղը մյուս օր կախելու եք, էլի, գիտենք, էլի, չեք փրկվելու, չեք թողելու մեզ, թեև ֆաշիստները այսպես հույս ունեին, որ լավագույն դատապաշտպաններն էին վարձել, հա, եւ իրոք շատերը փրկվեցին, շատերը նույնիսկ հետո գնացին գերագույն պաշտոնների, բայց Գյորինգն ասեց, տղեկ, այդ որ մեզ դատում եք դուք, օրինակ, չգիտեմ, Սովետական Միությունից գլխավոր մեղադրող ինչ-որ Ռոման Ռուդենկո կար, չգիտեմ, արդեն 250 հազար մարդու գլուխ էր կերել Ռոման Ռուդենկոն 37-39 թվերին։ Ասեց, բա ձեզ ով պիտի դատի։ Դուք որ խաղաղության պայմանագիր էիք ստորագրում, բա ձեզ ով պիտի դատի դրա համար։ Դուք այդ խաղաղության պայմանագիրը ստորագրում էիք սատանայի հետ։ Դուք հիմա նստել եք սատանայի, այսպես ասած, երկրորդ, երրորդ սատանաներին եք դատում, հա, Հիտլերը չկա, Հիտլերը ձեր համար սատանա էր։ Գյորինգին եք դատում, չգիտեմ, Շախտին եք դատում, չգիտեմ, այսպես Ռիբենտրոպին եք դատում, բայց եթե Ռիբենտրոպին դատում եք հիմա, Ռիբենտրոպը կախաղան էր, այնտեղ նստած էր Նյուրնբերգում, բա Մոլոտովն ուր է։ Պարոն, դու սատանայի հետ խաղաղության պայմանագիր էիր կնքում։ Հետո այդ սատանան դուրս եկավ, ասեց, տղեկ, ներողություն, այն որ ասում են ничего личного, просто бизнес։ Միևնույն է, Արտակ, չկա խաղաղության պայմանագիր ու ամենա հզոր խոսքերը, որ քաղաքականության մեջ երբևէ հնչել է, այդ Չերչիլի խոսքերն են, հա, Չերչիլն այն ժամանակ վարչապետ չէր, այդ Նևիլ կոչված Չեմբերլենը, որ վերադառնում է Մյունխենից, ասում եմ, ես փրկեցի անգլիացիներին, պատերազմ չի լինի, Հիտլերն այստեղ չի գա, Չերչիլն ասում է, այ միամիտ, անգլիացիներին ասում ընդհանրապես, ասում է, խայտառակության եւ պատերազմի միջեւ դուք ընտրեցիք խայտառակությունը եւ դրա համար կստանաք խայտառակ պատերազմ։ Այսինքն պատերազմ միևնույն է ստանալու եք, բայց դուք կարող եք պատերազմը ընտրել եւ ստանալ այն դիրքից պատերազմը, հա, սուրը ձեռքին պատերազմը։ Հիմա միևնույն է ստանալու ես պատերազմը, պարոն։ Պլյուս խայտառակություն։ Պարոն Մամիլյան, ձեր առակը ինչ կցուցանե։ Միթե այս գերագույն երիտասարդը հեղափոխական, որ երկու օրը մեկ գնում է տարբեր պոնտեր անում, որ այս ենք առաջարկել, այն ենք առաջարկել, պատրաստ ենք այս միասին անել, ստեղ անել, այնտեղ անել, Ալիևի գլուխը չի մտնի, որ այ բութ խաղաղասեր տղա է, էլի, արի ստորագրի, էլի։ Արտակ ջան, ես երբեք չեմ նայել անհատներին որպես այսպես, ինձ համար անհատները լոկալ կետեր են, ես չեմ նայել։ Ես այսքան որ խոսում եմ, գնում եմ մեկ էստեղից, մեկ էս թվից, մեկ այն թվից, ես փորձում եմ բացատրել, որ գոյություն ունի այսպես ընդհանրական պատկեր, այս հասարակությունը մեր ժողովրդի մեջ ինչ-որ մի գենային մի բնավորության գիծ կա, որը նույնն է եղել եւ 1915-ին եւ 1895-ին։ Եթե շատ հետ գնանք, նույնը եղել Շահպուհի ժամանակ, նույնը եղել Շահաբասի ժամանակ, նույնը եղել մեր թվարկությունից առաջ, այդպիսի մի բան կա։ Այսինքն գլոբալ ինչ որ խնդիրներ կան։ Հիմա Միհրդատ եւ Պատոր Պոնտոսի թագավորներ, հա, Տիգրան Մեծի աներն էր, կարծում եմ։ Ինչ էր անում այս մարդը, գիտես, ասում էր մեկը ինձ թույնելու են, ես գիտեմ ինձ թույնելու են, շատ էր վախենում, հա, անտեն ամեն օր ֆանտաստիկ դեմք ա եղել, էլի։ Մի 20 գրամ, 3 գրամ, 6 գրամ հատուկ բժիշկներ էր պահում, դոզան շատացնում են, այսպես ասում էր, այնց արեք, որ ինձ նորմալ դոզա տան, ես չթունավորվեմ։ Մեկը ինձ թույնելու են։ Այս մարդու պատմության մեջ ասում են թույների արքա։ Ես ինչ էի ասում, կրթական համակարգի տոտալ պարալիչ։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր և անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1։ Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Երբ որ կրթական համակարգը տոտալ պարալիզացնում ես, սկսում ես արդեն գրամ-գրամ այդ նեգատիվը պոզիտիվի տեղ տալ ժողովրդին։ Մեկը կլինի ռաբիզմ, մեկը կլինի, մեկը կլինի, ուրախացեք, ադրենալին, այս, այն, այն։ Անցավ մի տարի, երկու տարի, նա թեթև պատերազմ, պատերազմից մի հատ այսպես ժխշվում են, ասում են, մի հատ կինո նկարեք մի քիչ տենց պրոպագանդայի վրա, ասենք սովետական պրոպագանդայի չես համեմատ, այստեղ պրոպագանդա չկա ընդհանրապես։ Այսինքն այդ չափաբաժինն այնքան ավելացրեցին այդ 30 տարիների ընթացքում, իմիջիայլոց, էդի երեկ չեղավ, 2018 թվականին չեղավ էդի, էդի եղավ ուղիղ 91-ից, այդ անկախության շրջանից մինչև այդ օրը կամաց, կամաց, Արտակ ջան, բերեցին, հասցրեցին այն աստիճանը, երբ որ բաժակով տվեցին։ Սա իհարկե ինչ-որ հավաքական կերպարի մասին է խոսքը, իհարկե որ ցավոք սրտի լավ թիվ են կազմում, հա, այդ չեմ կարող ասել մեծամասնություն, բայց մեծ թիվ են կազմում, հա, այդ քանակ, այդ զանգվածը վերցրեց այդ բաժակը սենց խմեց, ով էլ չարեց։ Ես նկատի ունեմ Արցախի կորուստը։ Բերեցին, հասցրեցին այն աստիճանի, որ 10 գրամով, 20 գրամով, 50 գրամով, 100 գրամով, 200 գրամով, հետո մի ամբողջ գրաֆիկով զես լցեցին, ասեցին ժամանակն եկել է, մենք այս 30 տարի այս դոզան տվել ենք, որ դու կարողանաս մարսես։ Ինչը մարսենք։ Պետության գերագույն գլխավոր դարպասը քո պետականության դուռը տարան, բայց դու եկար ու ասեցիր տղեկ, ինչ 150 դրամ, ես մեզ ինչի տեղ եք դրել, տրանսպորտ, տրոլեյբուս, հասկանում ես։ Մի կռիվ, մի ղալմաղալ, մի փողոց պարկել, մի ծեծել, մի հատ էլ որ խոսում ես հանկարծ, հակառակ ռեակցիա է տալիս, ասում են, դու 50 դրամը քո համար փող չի, մեր համար փող, ասում եմ, ժողովուրդ ջան, դուք, ես չեմ հասկանում, դուք պետության գլխավոր դուռը տվել եք, հիմա նստել եք, լացում եք, ասում եք, ով ասես կա տան մեջ։ Հապես պետություն ունենալու գիտակցումը կա, ըստ ձեզ։ Դե հիմա նայ, տես, ասում ես, անկախությունը հղում չանել անկախությանը, չէ՞։ Հա, անկախության հռչակագրին։ Ինչ անկախություն, որտեղ երկու անբեկանելի, անսասան, անքննարկելի կետ կա։ Մեկը Արցախն է, մյուսը ցեղասպանության հարցն է։ Հիմա երկուսն էլ պահանջատեր են, էլի, իրա կարմիր կովերն են պահանջում, որ պետք է փոխեք, որ մեր հետ աղբերություն անեք։ Առանց հասկանալու, ճիշտ եք ասում, որ արա, այ բութ, պատմությունը քանի անգամ մեզ պետք է ապացուցի, որ ինչ ուզում ես հանի, ինչ ուզում ես փոխի, մեկը մորթելու են։ Մեկը իրանց գործը մորթելն է, մարդասպան են այդ մարդիկ։ Ուրեմն 7, 8, 10, 20 հազար տարվա, ես չգիտեմ պատմությունը քանի հազարամյակների, այսպես թիվը չեմ կարող ասել, հա, ընդհանրենք, չգիտեմ, 10,000 տարի մոլորակի ինչքան կա, մարդիկ պատերազմում են։ Այդ հազարամյակների մեջ դաջվել է, պատերին է դաջվել մարդկանց ենթագիտակցության մեջ գոնե շատ պետությունների, շատ ազգերի, որ կարողացել են վեր բարձրանալ, դաջվել է մի պարզ ճշմարտություն, ցանկացած իրավունք ձեռք է բերվում առնվազն ստիպողաբար եւ պատերազմով։ Այսինքն որևէ իրավունք քեզ նվեր չեն տալուց, չի եղել տես բան։ Ոչ մեկ, ոչ մեկի որևէ իրավունք չի տվել, ասել գիտես ինչ ախպեր ես, ԽՍՀՄ-ի սահմանադրության մեջ կար մի կետ, ըստ որի դու կարող էիր ԽՍՀՄ-ի ժամանակ դուրս գալ ԽՍՀՄ-ի կազմից, որևէ մեկը կարող էր դուրս գալ։ Որևէ մեկը կարող էր կայնել ասել, գիտես ինչ, Լեոնիդ Իլիչ, ասենք, չգիտեմ, Բրեժնևի ժամանակներին, հա, գոնե, ուզում եմ դուրս գալ, դե այսպես եմ ուզում։ Ոչ ոք ոչինչ չէր կարող փոխել։ Բայց մենք այդ դուխը ունեցանք ու դուրս եկանք առաջին։ Հիմա ես ուզում եմ հասկանանք ինչ բան է պետությունը, Արտակ ջան։ Ամեն երկրորդ մարդն ասում է պետություն ենք կորցնում։ Ախր դուք պետությունը վաղուց եք կորցրել, շատ վաղուց եք կորցրել։ Պետությունը կորցրել են ոչ թե 91 թվականին, պետությունը կորցրել են ոչ թե բոլշևիկների ժամանակ, այդ ժամանակ կորցրել են իրենց ազատությունը, բայց պետությունը կորցրել են շատ ավելի շուտ։ Պետությունը կորցնում են այն ժամանակ, երբ որ մանկապարտեզի տեղում կազինո են կառուցում, օրինակի համար։ Օրինակի համար։ Հիմա եթե 1915 թվականին երկու հոգի նստած զրույց էին անում, այս տեխնիկան չկար, ոչ մի բան չկար, Համիդյան ջարդերից հետո Եղեռնի, ասենք, այդ վախի տակ երկու հայեր փորձում են հայերին զգուշացնել, որ երիտթուրքերը այսպիսի բան են պլանավորել։ Փորձում են զգուշացնել, հա, նստած խոսում են ու մեկը հանկարծ ասում է, գիտեք ինչ, ժողովուրդ, մեր բազմադարյա խնդիրների առանցքային, ասենք, այդ պատճառը, որ մենք միշտ ընկնում ենք նույն փոսը, մեր կրթական համակարգի պարալիչն է, կրթական համակարգի։ Այդ կրթական համակարգի ինչից է սկսում, դա արդեն լրիվ ուրիշ թեմա է։ Բայց 15 թվականին, եթե մեկն ասեր, եկեք կրթական համակարգից խոսենք, այս ձեռքի տակ ընկած առաջի ժողգործիքով կտային գլխին, Արտակ ջան, կասեին, վտանգն եկել է դուռը, դու խոսում ես, չգիտեմ, մանկապարտեզ, Դե բա կրթական համակարգը ինչ հիշում եմ իմ գիտակցական կյանքում մենք մեռանք բարեփոխելով։ Հիմա սուպեր-պուպեր բան էր դառել, էլի ասենք, բայց տենց Ես նկատում եմ, որ վատ համակարգերից մեկն է, էլի, որ Արտակ ջան, երեխուս դպրոցական դասագիրքը վերցնում, չգիտեմ, այնտեղ հայերեն գրած է, բայց ես չեմ հասկանում։ Իսկ ես բան չեմ, էլի, ասենք, օրինակ, այս ինքնախոստովանություն եղավ, չէ, որ իրանք տգետ են, բայց պետություն են ղեկավարում։ Այդ տգետը գնացեք։ Գրագետ մարդիկ կգան, հա։ Ես գրագետ, ասենք, ինձ համարում եմ, հա, գոնե սովետի կրթությունը։ Հա, էլի չէ, լավն էր։ Կարծում եմ բան չեմ հասկանում։ Հիմա բարեփոխվել եք, որ բան չհասկանանք, ընկեր ընկերուհի, տիկնայք եւ պարոնայք, ԿԳՄՍ-ներ, ČПՋՌ-ներ, ասենք, ես ինչ գժանոց է։ Դե հիմա այսպես ասեմ, մենք այս երկրում ապրողներս չափահաս տղամարդիկ գոնե մի անգամ պատերազմի հոտը տեսած կլինենք, ոնց է լինի։ Գոնե մի անգամ եղած կլինենք այնտեղ, հա, չմանրամասնենք։ Ես էլ լինեմ, դուք էլ եք եղել, հա, վերջը։ Տեսել ենք, կռիվներ ենք տեսել պատերազմի ժամանակ, պատերազմում մարդը ինչ է ուզում։ Մարդը ուզում է չմեռնել։ Տարբերություն կա չմեռնելու եւ ապրելու միջեւ, կա տարբերություն։ Պատերազմի ժամանակ մարդը փորձում է չմեռնել։ Երբ որ պատերազմից գալիս ես տուն, դու պիտի փորձես ապրել։ 30 տարի այս մարդիկ փորձում են չմեռնել։ Հիմա պատերազմը եկել է դուռը, նորից փորձում են չմեռնել, ասում ես, պարոնայք, եթե դուք ուզում եք այսօր չմեռնել, այո, հոп համակարգեր, չգիտեմ ինչեր, չգիտեմ ինչեր, Հնդկաստանից ուզեք, Պարսկաստանից ուզեք, ռուսներից ուզեք, որ այսքան ասում եմ, էլի դուք եք ստեղծել առաջինը, բայց եթե դուք ապրել եք ուզում, եթե դուք հազարամյակների թռիչքով ուզում եք ապրել, ոչ թե չմեռնել, մանկապարտեզներ կառուցեք։ Մանկապարտեզներ կառուցեք, ապա մոնտաժեք հնարավոր բոլոր կրթական համակարգերը, որոնք սնուցվել են դրսից, կարևոր չի, ռուս, վրացի, թուրք, եզդի, չգիտեմ, կարևոր չի։ Ազգային պատկանելություն չենք ասում, ոչ մի բան չենք ասում, ես էլ եմ ասում, հանուն արդարության սովետական կրթությունը շատ ուժեղ է։ Ես էլ եմ սովետական կրթություն անցել։ Բայց եթե դուք ուզում եք ձերը ունենալ, եթե դուք ուզում եք հազարամյակների թռիչքով սերունդը կրթել այնպես, որ նույնիսկ բանակը լինի ինտելեկտուալ, որ զենքը, ֆիզիկական զենքը տաս մարդկանց ձեռքը, մինչև պատերազմը սկսել իրար չխփեն։ Զենքը բաժանում ես, ուղարկում ես սահման, մինչև սահման անցնել արդեն երկու հոգի իրար խփում են, Արտակ ջան։ Հիմա ասում է, այս մենք այս նեղ պահերին, այսպես չգիտեմ, թուրքն եկել ասել է դուռը, զենքը բաժանեք, զենքի իրավունք տվեք ժողովրդին։ Ես պատկերացնում եմ այս երևանյան երթևեկության մեջ հանկարծ այս վարորդների ձեռքը զենք է, գիտես կա մարդիկ գյուլի իրար։ Ավարտում ենք երգը, ո՞րն է, կրթությունը միայն։ Ես հղում պետք է անեմ մեր խոշոր մտավորականներից մեկին, անընդհատ այդ մարդուն ես հղում եմ անում, անընդհատ։ 2008 թվականի այդ հայտնի դեպքերը կարծեմ չէր եղել, չգիտեմ, վերջին հարցազրույցն էր ի դեպ այս մարդու, մահացավ հետո այդ մարդը, վերջին հարցազրույցն էր, ասեց, ախր գիտեք դուք ինչ ժողովուրդ եք, ասեց, հեսա Սերժը կգա, մի ամիս, երկու ամիս, մի տարի կգոռաք գնաք Քոչարյանին հետ բերենք։ Քոչարյանը կգա, կասեք, չէ, էլի գնանք Լևոնին բերենք։ Ինքը այդ հավաքական կերպարի մասին էր խոսում։ Ու երբ որ այս լրագրողը հարց տվեց, ասեց, լավ, պարոն Սահակյանց, բա ո՞րն է ելքը։ Դե հայերեն չէր խոսում, գիտես, ասեց, а выход один, книжки надо больше читать։ Այսի ամենազորավոր պատասխան էր, որ երբևէ ես լսել էի։ Այս դրա համար, երբ որ լոկալ խնդիրներին նայում ես, դիմացինին ասում ես, գիրք կարդա, պարոն։ Երեկ մի գովազդ տեսա, ես չհավատացի, որ տեսել եմ այդ գովազդը այսօրվա ժամանակակից Հայաստանում է։ Այդ գովազդ, գիտես ինչ էր գրված։ Գրված էր՝ զգուշացեք, կարդալը կարող է ընդլայնել ձեր աշխարհայացքը, հանկարծ այսպես շատ լավն էր, դուրս եկավ շատ, բայց մտածեցի, այ քեզ բան, դե լավ է, որ գոնե էս բաներ կա։ Բայց հիմա երբ որ ասես գիրք կարդացեք, պարոնայք, որպեսզի հասկանաք այն ինչի պակասը դուք ունեք, այդ ամեն ինչը մի ժամանակ պակասել է բոլորին, դուք հերթով տվել եք այդ բոլորին, հիմա եկել եք սեփական տան մեջ, նստել եք 130, 140 կուսակցություններով, օրը 4-ը ավտո, 5-ը դրոշով նոր կուսակցություն են բացում, այսպես տիդին, տիդին, տիդին Երևանի փողոցում, ասում ես օրական մի 10 կուսակցություն գալիս է, մի 60 հոգի գալիս է, Գյումրեցու ասած պազի գմ ժողովրդի մինչ 120, 130 կուսակցություն հետ ինչ եք անում։ Կրթում են մարդիկ, ավելին կրթությունը տրենդ են դարձրել։ Մի կին կա, ասում է, կրթությունը նորաձև է, իսկ դուք ասում եք Ես Ռոբ Սահակյանց։ Ես մի բառով Մի հատ ելնենք, հələ հարցում անենք էլի, նրա Ռոբերտ Սահակյանը գիտեն ով է։ Դե չգիտեն էլ Ինչ մուլտ էր պատրաստել, չգիտեն էլ ով, այլ ես մարդուն համարում եմ ամենախոշոր մտավորականներից մեկը, երևի թե չգիտեմ, չեմ էլ կարողանում համեմատել, բայց հաղորդում ավարտելու այդ եզրահանգում, այսպես ասած, հա, գոյություն ունի սկիզբ, գոյություն ունի շարունակում, կուլմինացիա եւ գոյություն ունի ավարտ։ Ես նորից եմ ասում, Արտակ ջան, եթե դու ուզում ես, եթե դու չէ, մենք, եթե ուզում ենք այսօր չմեռնել, խնդրեմ, ընկնենք հոպեր հավաքենք կամ չգիտեմ այդ բեսպիլոտնիկները, որոնք առաջին էլ այս ժողովրդի զավակներն են մի ժամանակ նախագծել, բայց եթե դու ուզում ես հազարամյակների թռիչքով անվտանգ սերունդ ունենալ, դու մանկապարտեզներ պիտի կառուցես, ապա մոնտաժված կրթական համակարգի նոր ֆունդամենտներով, այսինքն այնտեղ պիտի չլինի ոչ ֆրանսիականը, ոչ գերմանականը, ոչ ամերիկականը, ոչ էլ չգիտեմ ինչականը։ Շնորհակալություն։ Համեցեք։ Սա Life Armenia YouTube-յան ալիքն էր, որի հյուրն այսօր գրող դրամատուրգ Էդվարդ Մանվելյանն է։ Շնորհակալություն նաև ձեզ, որ հարցազրույցը դիտեցիք և մեր ալիքին բաժանորդագրվեցիք։